Իսրայելում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Էդուարդ Նալբանդյանի արտգործնախարար նշանակվելուց հետո 2008 թվականից Հայաստանը Իսրայելում դեսպան չուներ։ Մինչ այդ Հայաստանի դեսպանի նստավայրը Փարիզում էր։ Իսրայելի նախագահ Շիմոն Պերեսին իր հավատարմագիրը հանձնեց Իսրայելում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արմեն Մելքոնյանը։ Հայ դիվանագետի նստավայրը Եգիպտոսն է, սակայն ըստ դեսպանի տարեկան 3-4 անգամ այցելելու է Իսրայել՝ տեղի հայկական համայնքի հիմնախնդիրներին ծանոթանալու համար։ Իսրայելի հայրը նամանավանդ նախկին Հայաստանի քաղաքացի Հայաստանին ցանկացած անձնագրային խնդիր լուծելու համար պետք է մեկնեն Հայաստան, իսկ Հայաստանի պատվո հյուպատոսը չունի նման լիազորություններ խնդիրները լուծելու համար։ Ինչևէ, այս օրերին հայ դեսպանը մի շարք հանդիպումներ էր ունեցել Իսրայելի 3 խոշոր հայաշատ կենտրոնների հայկական համայնքների ներկայացուցիչների հետ։ Երուսաղեմի հայոց պատրիարքարան այցից ու համայնքային պատասխանատուների հետ հանդիպումից հետո Իսրայելում Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոս Ցոլակ Մոմջանի ուղեկցությամբ Արմեն Մելքոնյանը ժամանեց միջերկրական ծովի ափին գտնվող Սուրբ Նիկողայոս միջնադարյան վանք։ Այստեղ նրան դիմավորեցին Յաֆո քաղաքի համայնքային պատասխանատուներ Պողոս Ղուկասյանի գլխավորությամբ և Պետախտիկվա Իսրայելի Հայերի Նայերի Միության հիմնադիր կազմի անդամները։ Կայացած հանդիպման ժամանակ բազմաթիվ հարցեր բարձրացվեցին, այդ թվում ժամկետած անձնագրերի վերանորոգման ու փաստաթղթերի ընդունման հարցերի հետ կապված։ Ով էր ունենք նստածը, բյուրոկրատ, դեր շարված է ընդհանրապես։ Նայմա։ Եթե համապատասխանում է, համապատասխանում է, չի համապատասխանում, դնում է մի կողմ։ Ինքը չի մտածում, որ այս մարդը տարիներ շարունակ երազել է անկախ Հայաստան։ Դեսպանն ասաց, թե Կահիրեից պետք է գոնե տարեկան կտրվածքով 3 անգամ հայ հյուպատոսին ուղարկել Իսրայել, չնայած որ խնդիրը քննարկվելու է նաև Հայաստանի արտգործնախարարության հետ։ Հոսելով նոր դեսպանի նշանակման մասին, Հայաստանի Հանրապետությունում 2001-2004 թվականներին նախկին դեսպան Տիկին Քոենը հավելեց, թե անձամբ ճանաչում է նրան դերևս Հայաստանում իր պաշտոնավարման տարիներից և համոզված է, որ պարոն Մելքոնյանը կանի հնարավորը Իսրայելի հետ հարաբերությունները ամրացնելու և զարգացնելու համար։